Վաշինգտոնը պատրաստ է անհրաժեշտ աջակցություն տրամադրել Երևանին ու Բաքվին։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը, անդրադառնալով Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին։ Միլլերը պատասխանել է հարցին, արդյոք պետքարտուղարը հավատում է, որ խաղաղությունը մոտ է։ Վերջինս արձագանքել է ասելով. Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը համարում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը մոտ է, և երկու երկրների ղեկավարներին Մյունխենի անվտանգության համաժողովի ժամանակ նա կոչ է արել հարթել դեռևս առկա մի քանի խնդիրները։ Էնթոնի Բլինքենը դեռ հավատում է, որ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Այդ հարցը նա քննարկել է երկու երկրների ղեկավարների հետ և խրախուսել նրանց գործակցել, կամրջելու և լուծելու մնացած մի քանի հարցերը։ «Մենք շարունակելու ենք հորդորել կողմերին խաղաղության պայմանագիր կնքել»։ Մեթյու Միլլերը նաև անդրադարձել է Մյունխենում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Էնթոնի Բլինքենի հանդիպումներին, դրական քայլ համարելով խաղաղության պայմանագրի բանակցությունների և սահմանազատման հարցերի հանձնաժողովների հանդիպումների վերաբերյալ պայմանավորվածությունները։ «Ես գիտեմ, որ երկու երկրների առաջնորդները հանդիպում են ունեցել Մյունխենում, և մենք կշարունակ ենք առաջարկել Միացյալ Նահանգների օգնությունն ու աջակցությունը համաձայնության հասնելու համար»։ Նշենք, որ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հանդիպումը տեղի ունեցել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի միջնորդությամբ։ Հանդիպումից հետո Փաշինյանն արձանագրել է, որ կողմերը հավատարիմ են մնում Պրահայում և Բրյուսելում ձեռքբերված պայմանավորվածություններին։ Առաջիկայում նախատեսվում է երկու երկրների արտգործնախարարների, այնուհետև սահմանազատման հարցերով հանձնաժողովների հանդիպում։ Փաշինյանը մանրամասնել է, որ արտգործնախարարների հանդիպումը վերաբերելու է խաղաղության պայմանագրի տեքստի հետագա քննարկմանն ու համաձայնեցմանը։ Ի դեպ, Բաքվում ասիական խորհրդարանական վեհաժողովի 14-րդ լիագումար նիստի ժամանակ Ադրբեջանի խորհրդարանի նախագահ Սահիբ Ագաֆարովան հայտարարել է, թե իբրև Ադրբեջանը մեծ ջանքեր է գործադրում տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն և կայունություն հաստատելու համար։ Հարաբերությունները կարգավորելու և խաղաղության համաձայնագիր ստորագրելու Ադրբեջանի առաջարկը հիմնված է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների վրա։ Ավելի քան 3 տարի հայկական քաղաքական և ռազմական սադրանքներից հետո խաղաղության համաձայնագրի ստորագրումը դեռևս հնարավոր է։ Տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության և կայունության միակ ճանապարհը հարևանների հետ հարաբերությունների հաստատումն է, հիմնված միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների վրա։ Ադրբեջանի խորհրդարանի նախագահը հայտարարել է, թե հույս ունի, որ Հայաստանը զերծ կմնա սադրանքներից, կողմնակալ երրորդ կողմեր ներգրավելուց կհրաժարվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ մշտական հավակնություններից, որն արտացոլված է իր սահմանադրության և այլ օրենսդրական ակտերում, և կշարունակի ուղիղ երկկողմ բանակցությունները խաղաղության համաձայնագրի շուրջ։ Հայաստանին անվերջ պահանջներ ներկայացնող Ադրբեջանը շարունակում է Երևանին մեղադրել ինչ-որ հավակնություններ ունենալու համար։ Միացյալ Նահանգների դեսպանությունը տեսանյութ է տարածել, որում ամփոփվել են 1 տարի առաջ Հայաստան ժամանած Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինի խոհերն ու մտորումները Հայաստանում ինչև այժմ ապրած հիշարժան պահերի, հայ-ամերիկյան ամուր գործակցության և տևական խաղաղության հասնելու հույսերի մասին։ Միացյալ Նահանգների դեսպանը կրկին իր աջակցությունն է հայտնել մեր կառավարությանը տարածաշրջանում խաղաղություն հաստատելու գործում։ Դեսպանը պատրաստակամություն է հայտնել առավել ամուր կապեր ձևավորելու երկու երկրների միջև։ Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին է որպես գործընկեր և բարեկամ, իսկ իմ ամենօրյա աշխատանքը միտված է օգնելու Հայաստանին կերտել իր բարօրությունը որպես աշխարհի ժողովրդավար պետությունների համայնքի ամուր ու անկախ անդամ։ Դեսպանը նաև նշել է, իրենց ջանքերն ընդգծում են Միացյալ Նահանգների հանձնառությունը Հայաստանի ժողովրդավարական ուղին և հայ ժողովրդի բարեկեցիկ ապագայի կերտմանը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։